Դրանց անունը մի տուր, մենակ, մենակ։ Ինձ պետք չի, որ Փաշինյան ընտրվի, թուրքերին բերել է Հայաստան։ Նրանց անելիքները լավ տեսել եմ։ Ընտրությունները մոտենում են, վարչապետի թեկնածուի հարցում կողմնորոշվել եք։ Դե լավ, որը ոնց կլինի։ Մեր վարչապետն եղել է, մնում է վարչապետ։ Սամվել Կարապետյան։ Արտակ Սարգսյան։ Չէ, այս պահին չեմ որոշել։ Փաշինյան Նիկոլը։ Չեմ որոշել դեռ։ Փաշինյանին եմ, ես չգիտեմ, ուրիշ չկա։ Ընտրությունները նախ գաղտնիք է, ում պետք է այն դրան էլ ընտրում ես, բայց դե ինչ բարձրաձայնեմ։ Ես հավես չունեմ տես բաների։ Վարչապետը արդեն կա։ Ընդդիմությունին չեմ ուզում տեսնել։ Չեմ ուզում լսել նույնիսկ։ Որտեղ բան չեմ տեսել։ Ես տարիքից ես տեսել եմ 90-ից մինչև այսօր։ Նրանց անելիքները լավ տեսել եմ։ Ընտրել եմ Աստծուն նախագահ, վարչապետին էլ Հիսուսն է վարչապետին։ Չեմ կարող ասել հիմա։ Սամվել Կարապետյանը ավելի լավ է, քան ասեմ մնացածը։ Թվում է այդ վարչապետին էլ ընտրելու են։ Չեմ ասում, որ ինչ որ մեկը վատնա, լավն է, բայց ինձ տենց է թվում։ Իսկ դուք։ Ես Արցախի քաղաքացի եմ, ընտրելու իրավունք չունեմ, բայց եթե ընտրեիմ, երևի Նիկոլ Փաշինյան։ Ոչ մեկի մասին էլ չեմ մտածում։ Ինչի էլի մարդ կա, բացի Փաշինյանը։ Ոչ մեկին էլ չեմ ընտրելու, ես ինձ եմ ընտրում։ Որը տարև թե խապ։ Ինձ պետք չի, որ Փաշինյան ընտրվի, թուրքերին բերել է Հայաստան։ Այստեղ կապել են իրանց վեշերը, եթում են մարդիկ։ Երկու մանեթ փող են տալիս, ասում են բանա, թոշակառուն։ Թոշակառուն ձեզ է պահել կյանքով մեկ ժամանակին։ Խենք աշխատել, խենք դրել։ Իշխանություն։ Նիկոլին։ Չեմ որոշել։ Դե չգիտեմ։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Փորձաստանը անփորձվածունով չեմ փոխում։ Ներկան շատ լավ է։ Ոչ մեկին էլ չեմ ընտրելու, հատկապես Փաշինյանին։ Հետաքրքիր չէ։ Ես ինչքան տեղյակ, որքանով տեղյակ եմ, մենք ունենք վարչապետ ու ինքն էլ իմ կարծիքը դա է։ Ոչ է, ոչ է։ Նիկոլ Փաշինյանին։ Ես անչափահաս եմ, ես չեմ կողմնորոշվել, շնորհակալություն։ Կողմնորոշվել եմ, բայց չեմ ասի։ Չեմ որոշել։ Մեկը մեր ուզելով չի լինի։